Ողջույն բոլորին։ Վերջերս անընդհատ ինձ գրում եք, թե որ օրն է ավելի հարմար տոնածառ տեղադրելու համար։ Տոնածառի տեղադրելու համար մի քանի օրեր գոյություն ունեն, որոնք են առաջինը դեկտեմբերի 1-ը, դա համարվում է ոնց որ առաջին օրացույցի առաջին օր, հա, այդպես որպես տեղադրեք։ Դա օրացույցի օր է համարվում, առաջին օրը։ Եվ նաև գոյություն ունի Սուրբ Ծննդից 4 շաբաթ առաջվա Կիրակի օրը, դա լինում է դեկտեմբերի 3-ը։ Բացի դա, ոմանք նախընտրում են դեկտեմբերի 6-ին տեղադրել Սուրբ Նիկոլաս հիշատակի օրը, որը հենց համարվում է տոնակատարության սկիզբ։ Նաև գոյություն ունի մեկ այլ տարբերակ, որ պետք է տեղադրեք Սուրբ Ծննդից 12 օր առաջ, այսինքն դեկտեմբերի 13-ին։ Դա խորհրդանշում է գալիք տարվա 12 ամիսները։ Նաև կարող եք տեղադրել ձմեռային արևադարձային օրը, դա լինում է դեկտեմբերի 21-ին, դա էլ հիանալի օր է տոնածառ տեղադրելու համար։ Եթե ուզում եք ավելի շուտ տեղադրեք, կարող եք նաև դեկտեմբերի 13-ին, 6-ին և կիրակի օրը նաև դեկտեմբերի 3-ին տեղադրել։ Բայց մի մոռացեք անպայման տոնածառի վրա կամ տակը դնել շոկոլաթե կոպեկներ։ Մնացած արդեն թողնում եմ ձեր հայացողությանը, օրերը նշեցի, որ օրը ցանկանում եք, այդ օրը կարող եք տեղադրել։ Այսքանը, հուսով եմ օգտակար եղա։ Բոլորս ունենք մեր ավանդույթները, այնպես որ պետք է հետևենք դրան։ Օրը թողնում եմ ձեզ վրա։ Որոշեք և տեղադրեք ձեր տոնածառը։ Ուրախացրեք ձեր երեխաներին, որքան հնարավոր է շուտ։ Չնայած դարեր առաջ տեղադրվում էր հենց նույն օրը, որպեսզի հենց նույն օրը լիներ տոնական օր։ Եվ իհարկե տոնածառը մնում է կամ մինչև հունվարի 6-ը, կամ մինչև 13-ը։ Եվ մի մոռացեք, որ պետք է պարտադիր իշխի կանաչ երանգը, թեկուզ 1-2 խաղալի կամ պայման տեղադրեք։ Այսքանը։ Թող ձեր այս տարվա տոնածառը ձեր ընտանիք միայն բարեկեցություն բերի և ուրախություն։